պարզ, պարզ բան է։ Այս յետամուտքը ինչի կից է, որտեղ բազմաթիվ դեպքեր են եղել, որ փաստաբանները ժամով չեն կարողացել մտնել։ Էս է ժողովրդավարության բաստիոնը։ Եվ իրականում է 18 տարեկան տղա երեխաների նկատմամբ հիվանդագին ատելություն է այս իշխանության։ Արդեն տարիներ շարունակ։ 20-օրյա 20 թվականի պատերազմից սկսած։ Հանգեր արդյոք։ Ալո։ Ընկեր, քննչականում են, երեխեքին բերել են մեղադրանք առաջադրել, հիմա պաշտպաններին չեն թողում մտնի։ Ոչ մեկ բան է, դռները փակ։ Լուսին այնք ստեղ են, չեն կարող մտնել։ Հա, ես ստեղ եմ։ Երևանի վարչից։ Երևանի վարչից։ Առաջի դեպքը չի, միակ դեպքը չի, քննչականի գործունեության մեջ այլևս սովորական է դառել արհամարհել փաստաբաններին, փաստաբանների պարտականությունները, իրավունքները։ Դեռ փաստաբանն է, ես չեմ ասում պարզ քաղաքացիների մասին։ Ասոր մի ուրիշ աղմկարույց պատմություն Ռուբեն Մելիքյան առաջիկայում կխոսի, մի ուրիշ խայտառակոտ պատմություն էլ դա է։